ցանկացած հանցագործություն դատապարտելի է եւ մենք պետք է կարողանանք գործողություններով հետևողական հասնել պատմական արդարության վերականգնման, որտեղ մազապուրց եղած ժողովրդի համար կարևոր է պատմական արդարությունը եւ սա է միակ պատճառը եւ սա է միակ մեր աշխատանքի ուղին, որ հնարավորինս հաճախ եւ ավելի բարձր ամբիոններից խոսենք այն ոչրագործությունների մասին, որը դրոշմած է մարդկության ճակատին։ Դատապարտում ենք եւ ակնկալում ենք, որ համայն ամբողջ աշխարհը ճանաչի ցեղասպանությունը, որ նման ոչրագործությունները էլ չկրկնվեն եւ մեր համայն հայությանը կոչ ենք անում, որ համախմբված լինենք, միասնական լինենք, որ կարողանանք մենք մեր երկիրը զարգացնենք, հզորանանք, ուժեղանանք, որ նման վատ դեպքեր տեղի չունենան։ Խոնարհվում ենք մեր նահատակների առջև եւ ակնկալում, որ ամբողջ աշխարհը շուտով կճանաչի ցեղասպանությունը եւ ոչրագործները կպատժվեն ըստ արժանավույնի եւ չի տեղի ունենա նման ոչրագործություն։ Մենք ինքներս ապրելով, արարելով, ստեղծագործելով ապացուց ենք աշխարհին, որ հայազգը գոյություն պետք է միշտ ունենա եւ այն ազգերից մեկն է, որը հավերժ պետք է, ես քանի կա ես երկրակունդը, հայազգը պետք է լինի։ Մեր կարևորագույն խնդիրը արարելն է, ստեղծագործելն է, ապրելն է, պայքարելը, բայց ոչ իր արտեմ, այլ հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն մարդկության բարօրության։